բարև, սիրելի հերուստադիտող, այսօր եւ միշտ եւ ընդմիշտ այս ժամին երկիր մեդիայի եթերում է հերուստախաղը, ծափարություն։ Այս խաղը ձեզ համար կվարեն Ալեքսանդր Գրիգորյանը, նույն ինքը Սաշա, ողջունեք։ Եվ իհարկե Բոցման Լոցման Մարիաննա Դոլմազյանը, նույն ինքը Մաշա։ Սիրելի հերուստադիտող, ասեմ, որ արդեն ձմեռը շատ ցուրտ է, մենք նույնպես տակ-տակ հակլվել ենք, որպեսզի չմրսենք, բայց դրսում ուժեղ քամի է, նույնիսկ Փոթորիկ մեզ մոտ, այո, այդիսկ պատճառով աղմուկ է և մեր նավը տատանվում է, բայց դա ոչ մի կապ չունի, քանի որ մենք շարունակում ենք խաղալ Գանձերի կղզի հերուստախաղը։ Մենք ներկայացանք, իսկ ժամանակը ընթանում է առաջ և այժմ Բոցման Մաշան կներկայացնի մեր մրցող կազմերին։ Բարև ձեզ։ Ես Լենան եմ, իմ թմից է Քրիստինեն, Էլա և Ռազմիկը։ Հատրե դուք էլ եք իմ դմաս էտ խոսում, քթի մեջ։ Ոչ։ Իսկ ինչպես ա ձեր թիմը կոչվում։ Գազանիկները։ Գազանիկներ, ողջունում ենք Գազանիկներ։ Հանգանաբար մոտենում ենք։ Բարև ձեզ։ Բարև երիտասարդ։ Մենք ներկայացնում ենք Ծովակալ Իսակովի անվան թիվ 132 դպրոցը, իսկ նստած է Հայկը, Սոնան և Լուսինեն, մեր թիմն է կոչվում Ծովակալներ։ Եվ այսպես մենք շարնակում ենք մեր հերուստախաղը, եվ այստեղ ենք հրավիրում ու գազանիկներին, գազանիկներ, գազանաբար մոտեցեք, առակ մոտեցեք, հոյք գազան յարը, նավակեր երիտասարդներ, գազան իմ յարը, հոյք գազան յարը, ով է ղեկի մոտ, խարնում եք, դե մոտեցեք ղեկին, ահա դուք մոտեցեք, ով է նավակի մոտ, դե մոտեցեք նավակին, դուք մոտեցեք տակառիկին, խառնեք, նետում ենք, նետեք, վեց, մոտեցեք տակառիկին, ում են անվանում երկաթյա Մայքլ, Ա. Մայքլ Թայսոն, Բ. Մայքլ Ջեքսոն, Գ. Մայքլ Ջորդան, 15 վայրկյան ժամանակ, նավապետն ասաց 15 վայրկյան ժամանակ, ես հիշեցի, որ ես պրոբլեմ է ուդեպ, մի ռոպե Բոցման, մինչ գազանիկները մտածում են, ես ասեմ, սիրելի հերուստադիտող, որ դուք կարող եք ուղարկել ձեր նամակները Եղիշե Չարենցի 94 հասցեով, Երկիր Մեդիա հերուստաընկերություն, Գանձերի կղզի հերուստախաղին։ Ահա, այդքանում, դուք ունեք պատասխան, ասեմ, որ ձեր ժամանակն էլ էր սպառված, այժմ կլսենք ճիշտ պատասխանը։ Ես եմ ու հարց չեմ տալու։ Ում են անվանում երկաթյա Մայքլ Թայսոն։ Մայքլ Թայսոն։ Մայքլ Թայսոն։ Դե իհարկե այո, ծափարում ենք, իհարկե այո, բանում ենք դրոշակ, գրավում ենք ձեր տեղը, իսկ այստեղ հրավիրում ենք ծովակալներին, ծովակալ Իսակովի դպրոցը, երիտասարդ, 5, 1, 2, 3, 4, 5, ով է ասել, պատմությունն առանց ժամանագրության ստույգ չէ, կրկնում եմ հարցը, ով է ասել, պատմությունն առանց ժամանակագրության ստույգ չէ, Ա. Անանյա Շիրակացի, Բ. Մեսրոպ Մաշտոց, Գ. Մովսես Խորենացի, Եվ դուք ունեք պատասխան, խելացի երեխաները, ես մոտ ենում պատասխան, Գ. Մովսես Խորենացի, Այո, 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 իսկ դուք ձեր դրոշակի հետ համատեղ բարձանում եք այստեղ, գազանիկները գազանաբար ներխուշում ենք, գազանիկներ, առակ բարձացեք, դուք նավակի մոտ էիք, խառնեք ձետեք, ավելի աշխուշ, 5, 4, 5, քանի
ազգեր են ապրում երկրագնդի վրա? A. Շուրջ 9000. B. Շուրջ 6000. Այո, G տարբերակը շուրջ 2000. 15 վայրկյան ժամանակ, խնդրեմ. Եվ ձեր ժամանակը սպառվել է, խնդրեմ. Պատասխանեք. Մեր պատասխանը 2000. Շուրջ 2000. Իսկ ինչպես է կարծում ծովականները? Ինչպես են կարծում? Բոցման, համաձայն։ Միրոպե, ես չեմ մտածել, հիմա մտածեցի։ Ծովակալները երևի թե համաձայն են գազանիկների հետ։ Հա։ Օ՜։ Լավ է, որ դուք համաձայնում եք, բայց ես ձեզ ասեմ, որ դուք երկուսըդ էլ սխալվում եք, որովհետև ազգերը ապրում են երկրագնդի վրա շուրջ 6000, այսինքն երկրագնդի վրա կա շուրջ մոտավորապես էլի 6000 ազգ։ Պարզ է։ Դուք ստիպած եք լինում բաց թողնել մեկ հայ գրավելով ձեր տեղը, իսկ մեզ մոտենում են ծովակալները։ Ծովակալները։ 5, այո։ 1, 2, 3, 4, 5. Մոտեցեք տակառիկին։ Երիտասարդ ուհի։ Ովքեր են առաջինը ստեղծել ավտոմեքենան։ Daimler-ը եւ Benz-ը։ B. Henry Ford-ը։ C. G. Այո, եւ G տարբերակ Frederick Lanchester-ը եւ Adam Opel-ը։ 15 վայրկյան ժամանակ։ Adam Opel-ը վերադարձին տանիկ։ Ես մոտենում եմ, ես արագ եմ մոտենում, գիտեք, այսպես մեկ-մեկ մոտենում։ Բարև։ Մեր կարծիքով Ford-ը։ Ասացի բարև, ասացի։ Բարև։ Մեր կարծիքով Ford-ն է։ Ford-ը։ Ուրեմն լսեք ուշադիր, ինչպես նաև դուք, սիրելի հերոսադիտողներ։ Առաջինը ավտոմեքենաներ ստեղծել են Daimler-ը եւ Benz-ը։ Նրանք եղել են գերմանական գյուտարաններ։ Այդ իսկ պատճառով ավտոմեքենաների հայրենիք է համարվում Գերմանիան։ Պարզ է։ Դուք ստիպած եք լինում բաց թողնել մեկ քայլ գրավելով ձեր տեղը։ Ստիպած են լինում այստեղ հրադիրեք գազանիկներին։ Արագ, արագ մոտենում եք։ Այսինքն տեմպերով բարձանում եք, այտեսեք, իսկ ինչքան արագ եմ գալիս, կանգնում եմ այստեղ, նայեք, վերցնում եմ զառն, նետում եմ այստեղ, խառնում եմ, նետում եմ։ Հի, դուք սիրելի գազանիկներ, այժմ գտնվում եք մնջախաղի կղզում։ Մաշայի կղզում։ Մնջախաղի կղզում։ Нам помнится в Вороне кар-кар-кар-кар-кар-кар-кар. А может быть собаки, а может быть корови. Однажды повезло. Եվ ձեր պատասխանը խնդրեմ։ Եվ ձեր պատասխանը խնդրեմ։ Դուք իդեք ունեք պատասխան։ Ունեք պատասխան։ Քնել։ Լավ։ Ոչ, չեք քնել։ Ասում որ մնջախաղի ժամանակ բայ։ Սկորոբյակ։ Հնարավոր չէ։ Ապրեց խելքի դոբրատ ջան։ Ճիշտ պատասխանը որն է։ Բարձ։ 5, հաշվում ենք բոլորս միասին։ 1, 2, 3, 5. Ահա, մոտեցեք տակառիկին։ Ինչպես են հայերենում կոչվում հակառակ իմաստ ունեցող բառերը։ A. Հոմանիշ։ B. Հականիշ։ G. Հակառակ։ Եվ դուք ունեք պատասխան։ Դուք ունեք պատասխան։ Մեկ րոպե, մեկ րոպե, մեկ րոպե։ Դուք էս պիտի մոտենամ, է ախեր։ Հականիշ։ Ինչպես է կարծում գազանիկները։ Այո, դե դեպքում ծափարեք։ Առաջին դրոշակը երկրորդ դրոշակն է, այո։ Ահա, եւ պետք չէ գրավել ձեր տեղը։ Որովհետեւ ինչի՞։ Որովհետեւ գազանիկները բաց են թողնում մեկը։ Այսինքն դուք շարունակում եք։ Խնդրեմ, ով է նավարկում։ Ով է ղեկի մոտ։ Ով է ղեկի մոտ, ով է նավակի մոտ։ Ահա, նավապետ, տեսնենք։ 6, հաշվում եք։ 1, 2, 3, 4, 5, 6. Нам помнится в Вороне
Кар-кар-кар-кар-кар-кар-кар. А может быть собаки. А может быть корови. Му-му-му-му-му-му-му. Однажды повезло. Прислал ей кто-то сыра. Мотоцик. Մտածեք։ Ես գացի ձեր սևեռուն հայացքը երիտասարդ, դե ասեք։ Այո։ Ինչպիսի սևեռուն հայաց։ Երիտաս։ А может, полкило. На еле она взлетела. Երիտասարդ։ Եվ ձեր պատասխանը սևեռուն հայաց։ А может быть, պատասխանեք։ Մեկ րոպե։ Ծաղիկ։ Նորից եւս մեկ անգամ ցույց տվեք։ Խնդրեմ։ Նայեք, ուշադիր։ Ինչ պախպաղակ։ Այո։ Եվ հաշվում ենք։ 1 2 3։ Այո։ Ուշադրություն, լսում եք ուշադրություն։ Պատասխանը Արամ Խաչատրյան, մեր կարծիքով։ Իսկ ինչպես են կարծում ծովակալները։ Խնդրեմ, մոտեցեք բոցման։ Մենք կարծում ենք Իոգան Շտրաուս։ Լավա, որ Արամ Խաչատրյանը չէր լսում, չի՞։ Ճիշտ պատասխանն է։ Ասա բոցման։ Չգիտեմ, որտեղ։ Դու նույնպես չգիտես։ Չէ, որ իման այստեղ ինչ էի անում։ Ուշադիր լսում ենք ինձ։ Ինչպես նաև դուք, սիրելի հերոստատիտող։ Կոմպոզիտորը եղել է Չայկովսկի։ Չայկովսկի։ Շիլկունչիկ, բոլորից քաչ հայտնի է, ճիշտ է։ Բա, այնպես որ դուք նույնպես սխալ պատասխանեցիք, դա համար դուք նստում եք ձեր տեղը, իսկ մենք դուք բարձանում եք մեր տեղը։ Ծովակալները, խնդրեմ, գրավեք ձեր տեղը։ Հինգ, մեկ, մոտեցեք տակառիկին։ Մոտեցել եք դուք արդեն տակառիկին։ Բոցմանը այժմ կլռի, որովհետև պետք է հնչի երաժշտություն։ Եվ ձեր պատասխանը խնդրեմ։ Չայկովսկի։ Վայ, Կորանամ ես։ Իսկ ինչպես են կարծում գազանները, գազանները։ Դե, գազանիկներ։ Կարծում եմ ես սխալ։ Ճիշտ է, կարծում եմ, ունենք պատասխան, չունենք պատասխան, դուք ունես պատասխան։ Մենք չունենք պատասխան։ Դուք չունեք պատասխան։ Չայկովսկին չէր։ Ոչ, ոչ էլ Բեթհովենը։ Ուրեմն եւս մեկ անգամ ուշադիր լսում եք ճիշտ պատասխանը։ Չենք ասում պատասխանը։ Ասում ենք։ Դե ասա, գիտես։ Վիվալդի։ Այո, Վիվալդի։ Տարվա եղանակները։ Պարզեր։ Սիրելի հերուստադիտող, այ դուք արդեն նկատեցիք, որ մեր երկու թիմերն էլ չեն կարողանում ճիշտ պատասխանել երաշտական կղզու ընկած հարցերին։ Այդ իսկ պատճառով, այդ իսկ պատճառով բոցման եւ դուք սիրելի հերուստադիտող ուշադրությամբ ունկնդրեք տանը դասական երաժշտություն, որպեսզի կարողանաք ճիշտ պատասխանել այստեղից հնչած հարցերին։ Շնորհակալություն, դուք նույնպես սխալվեցիք, գրավեք ձեր տեղը։ Գազանիկներ։ Գազանաբար գազանները, գազանաբար գազանանոցին գազի բալոն միացրեցին։ Գազի բալոն միացրեցին։ 6 6
Ինչից է կրետը կարուցում բույնը? Ինչից է կրետը կարուցում բույնը? Ա. Քարից. Բ. Մոմից. Գ. Ծառի ծպեղներից. Ծպեղները ո՞ն են։ Դուք պատասխան ունեք եւ խնդրեմ։ Դուք պատասխան դիտոպը երբ պոտիկ կգա բացեք։ Մոմից։ Մոմից։ Դուք այդպես եք կարծում։ Այո։ Իսկ ծովականները ինչպես են կարծում։ Դիտոպը եւ պիտի հասցնեմ։ Այո, խնդրեմ, մոտեցեք։ Դիտոպը եւ հասցնել հիմա։ Բարև Սևերուն հայացքով իր դասա։ Մենք էլ ենք կարծում մոմից։ Մոմից։ Կարծում եմ։ Ուրեմն, սիրելի հերուստադիտող, եթե դուք կարողացել եք զանգահարել մեզ եւ գրանցվել եք Գանձերի կղզի հերուստախաղում եւ եկել եք այստեղ, խաղում եք, ձեզ տրվում է հարց, որին հետո տրվում է 15 վայրկյան ժամանակ։ Պետք է 15 վայրկյան մտածել, որպեսզի ճիշտ պատասխանեք։ Դուք երկուսդ էլ սխալվել եք։ Ճիշտ պատասխանն է ծառի ծպեղներից։ Միջատները, ուշադրություն, ես բացատրում եմ, թե դա ինչպես է տեղի ունենում։ Ուրեմն, ծառի ծպեղներից է կրետը կառուցում իր բույնը։ Ուրեմն, միջատները կծելով հին ծպեղները մանրացնում են, հետո թքարտադրությամբ սոսնձում մանրացած ծպեղները, որից ստացվում է լավ շինարարական նյութ, որը, ասեմ, իդեպ շատ նման է թղթին։ Պարզ է, այնպես որ դուք նույնպես սխալվեցիք, գրավեք խնդրեմ ձեր տեղը։ Ծովակալներ, ծովակալ Իսակովիչ Բրոցը, դոտե դուբե վենտակարի կի վերցնում է զարը, խառնում է եւ վերցնում է զարը։ Երեք, հաշվում ենք։ 1 2 3 Ո՞վ է համարվել հայոց աստվածների հայրը։ Ա. Վանատուր։ Բ. Միհր։ Գ. Արամազ։ 15 վայրկյան ժամանակ։ Սիրելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ դուք կարող եք ուղարկել ձեր նամակները Չարենցի 94 հասցեով Երկիր Մեդիա հեռուստաընկերություն Գանձերի կղզի հեռուստախաղին։ Ա, եւ ձեր պատասխանն է Արամաստ։ Միրոպես չէ, միրոպե, եւ ով է եղել, ով է համարվում հայոց աստվածների հայրը։ Հայոց աստվածների հայրը Արամաստն է։ Այո, ծափարում եք։ Բացեք դրոշակ եւ պետք չէ հեռանալ, որովհետեւ դրանք բացի թողել մեկ հայր։ Այո, շնորհակում ենք խաղը։ Ո՞վ է գեկում ով է նավի մոտ, ո՞վ է ղեկի մոտ։ Ումն է տում, նտում, խառնում։ Այսեք, ես էլ ես խառնեմ, լավ չեմ խառնում, խառնեք։ Խառնեք։ Խառնեք, նետեք, նետեք, խառնեք։ 5 2 3 Ուրա! Ծափարություն է։ Ավելի բուրեն ծափարը։ Շնորհավորում եմ։ Եվ այստեղ եմ հրավիրում իհարկե գազանիկներին։ Նախապես ես ձեզ նույնպես շնորհավորում եմ։ Եվ այժմ բոցմանը կհաշվի, թե քանի դրոշակ կա գազանիկների մոտ։ Խնդրեմ, տվեք ձեր դրոշակները։ Դե, ինչ հաշվում եք։ 1 Եվ վերջ։ Բրցավ։ Այո։ Պատճառ։ Իսկ այժմ հաշվում ենք ծովակալների մոտի եղած դրոշակները։ Գնացինք։ 1 2 3 Այսինքն, սիրելի հեռուստադիտող, բացի նրանից, որ ծովակալները առաջինն են հասել Գանձերի կղզի, նրանք կարողացել են ամենաշատը եւ ամենաճիշտը պատասխանել իմ կողմից պատրաստած եւ տրված հարցերին։ Այնպես որ եւս մեկ անգամ ծափահարում ենք ծովակալներին։ Մեր հաղորդման ծովահեններն են Իրինա եւ Էմմա Դանիելյանները։ Բայց ասեմ ավելին, որ փոքրիկ Լիլիթիկը, որ այժմ կկատարի մեզ համար մի փոքրիկ երգ, նա նույնպես Դանիելյան է։ Եվ այսպես Լիլիթիկ Դանիելյան, իսկ երգը կոչվում է Փուչիկ։ Yeah.
Եթե դու հիշում ես, ես քեզ ասել եմ բազմիցս, ինչպես նաև ասել եմ բազմիցս մեր սիրելի հեռուստադիտողին, որ դրսում ձյուն է գալիս, անպամած եղանակ է, այդ իսկ պատճառով մեզ մոտ այստեղ նավի ներսում այսպիսի աղմուկ է, և մեր նավակը տատանվում է, որովհետև մեծ ալիքներ են բարձացել, փոթորիկ է, բայց ես հուսով եմ, որ ինչպես սովակարները հասան գանձերի կղզի, մենք նույնպես կհասնենք գանձերի կղզի, իսկ երկիր մեդիայի եթերում գանձերի